ձեր ուշադրության արժան երկու ավտոմեքենաները, որոնք սկզբից մենք ներկայացնենք BMW մակնիշի ավտոմեքենան, խնդրում եմ ուշադրություն դարձեք, BMW մակնիշի ավտոմեքենայի առջևի մասը ամբողջությամբ կոտրված է, վրեն թափված է հեղուկ, դա Նիվա մակնիշի ավտոմեքենայի բեռնախցիկում տեղադրված հեղուկն է, որ թափել է վրեն, ամբողջությամբ առջևի մասը կոտրված լինելով, դա նշանակում է, որ առջևի մասում տեղադրված ագրիգատների մեջ, դա ռադիատորն է տարբեր, եղած հեղուկը, ջուրը պետք է ուղղահայաց թափի, այսինքն հարվածի դեպքում ջուրը ուղղահայաց թափվում է հատվանին, գետնին։ Մենք սեղ ուզում ենք մի քանի լուսանկարով ցույց տանք, որ կասկածի տեղ չնի, որ առջևի մասի ռադիատորը իրենք ամբողջությամբ կոտրված է, հեղուկը մեջից թափել է, մյուս ավ սա էլ մյուս ավտ չէ նախորդը պրտի, սա Նիվա մակնիշի ավտոմեքենայի հետևի մաստա, տեսնում եք ապակին ամբողջությամբ կոտրված է, և կոտրված է նույն Նիվա մակնիշի ավտոմեքենայի ձախ կողմի հետևի ապակին, տեսնում եք ես հատված է, և նշանակում է ինչ-որ մի տեղ վթարի պային այդ բեկորները պետք է թափված լինեն, այսինքն մեզ ինչ ա մնում, մեզ պետք է մնում ա նայել դեպքի վայրը և տեսնել, որտեղ թափվել է հեղուկը և ավտոմեքենաների, Նիվա մակնիշի ավտոմեքենայի ապակինի կուտակումը տեղելի տեղ ունեցել ավտովթարը, և հիմա մենք ընդհանրապես պետք է նայենք նրանք դեպքի վայրում, որտեղ է թափվեց հեղուկը, տեսեք, դեպքի վայրում հեղուկը ամբողջությամբ թափված է բանուկ մասի վրա, որտեղ է թափված է բեկորները մխրճված են գետնի մեջ, ընդ որում ես եղել եմ դեպքի վայրում մի 6-7 օր հետո, բեկորները ամբողջությամ ասվատի վրա թափված են, սինքը տեսեք, սա հեղուկն է, որը թափված է BMW մակնիշի ավտոմեքենայից, և սա ապակիներ են, որը թափվել են ամբողջությամ Նիվա մակնիշի ավտոմեքենայի հետևի կողմի ապակինը և հետևի ձախ կողմի ապակինը, հիմա հարց է ծակում, պետք է միակեն նայենք մենք կողնակի վրա, արդյոք կողնակի վրա եթե վթարել էր, պետք է տրամաբանեն չէ, հեղուկը թափեր ուղիղ, դե կարակ միատի չոր տարը վեկարեք, ծակեք կտնեք հեղուկը ուղիղ է թափում, հեղուկը չի կար 3-4 մետր հեռու գնալեղ թափի, խնդրեմ միատը ցույց տանք կողնակի մասը, տեսեք, սա էլի մի լուսանկարները ամբողջությամ տրամադրված է Շամշան կոմից, դուք կարաք Շամշան գագիկի կոմից, դուք կարաք Շամշան կոմում դա դիտարկեք, այսինքն մեր կողմից ոչ մի բան չի արած, այս փաստաթղթերը դուժողի ներկայացի չէ, այս ապացույցները ներկայացրել նաև քրեական գործին կցելու համար, քրեական գործում նույնպես կցած այս լուսանկարները, տեսեք հեղուկը ամբողջությամբ, տեսնում եք, ասֆալտի վրա է թափված, ապակիները ասֆալտի վրա է թափված, հիմա նայենք կողնակի վրա նման հետքեր կան թե չէ, կարելի դուժողին վարորդը, Նիվա մակնիշի վարորդը առաջի իրացուցմունքում ներկայացնում է, որ վթարը տեղի ունեցել այստեղ, այս հատվածում, 5 մետր այս խաչմերուկից վերև, դեպի Երևանի կողմ, եթե նայեք ուշադիր մի քանի լուսանկարներ կա, որևէ հեղուկի, որևէ ապակու բեկոր գոյություն չունի, այնուհետև նա վերջի իրացուցմունքում փոխում է վթարի տեղը, այն դեպքում երբ արդեն փորձակնությունը կատարվել է, բոլոր այս ինչ որ ես փաստերը ներկայացնեմ քրեական գործում կա և ձեզ կներկայացվի իրենց սկավառակի տեսքով այս բոլոր փաստերը, ինքը պնդում է, որ այս հատվածում է վթարը տեղ ունեցել, այդ հատվածում ևս ոչ դեպքի լուսանկարների մեջ, ոչ դեպքի վարի զնության արձանագրությունը, տեսնում եք դեպքի վարի զնության արձանագրության մեջ ոչ լուսանկարում, ոչ հեղուկի, ոչ բեկորներ, ապակու բեկորներ թափված չկա, այսինքն սա ներ չի, որ պաստաբան Նիկոլայ Բաղդասյան, սա պրիմիտիվ տրամաբանություն է, վթարը տեղ ունեցավ, կոտրվեց ռադիատորը Վարդան Պետրոսյանի մեքենան, հեղուկը ուղայած թափում է, կոտրվեց ապակին թափվում է ասֆալտի վրա, եթե կողնակի վրա է կատարվել, դուք ինքներդ կգիտեք, ուր է հեղուկը, ուր է ապակին, մյուս փաստարկը, որ ձեզ միջև մոդելավոր ուզում ենք ներկայացնենք, դա նորից Գագիկ Շամշյանի կողմից տրամադրած լուսանկարների վրա ներկայացմեն դեպքի վարի զնության արձանագրության սխեման, որը հետքերն է, տեսեք, խնդրում ուշադիր նայեք, հնարավոր է այս հետքերը նախաքննական մարմինը 4 ամսվա մեջ չնկատել, որ մենք ներկայացնում ենք, տեսեք ինչքան ակնհայտ երևում է այս հետքերը, ասեմ այս փաստաթղթերը կցված են գործի, սրանք կան Շամշան կոմ կայքի վրա տեղադրված, մենք պարբերաբար Նյուս ԵՄ-ում էլ դա տեղադրվել, տարբեր լրատվամիջոցներն են տեղադրել, չեք չի երևում այս հետքերը, նախաքննական մարմինը ասում է հետք չի եղել, տեսեք մի քիչ ես կոմտար, տեսեք չէ անիվը մոտիկացրա, անիվի տակից հետքը գալիս է,
Սա կողասահքի հետքեր է։ Ինչով է տարբերվում արգելակի հետքերը կողասահքից։ Ավտոմեքենան վթարի բան, երբ որ կողասահքիա գնում, կրանք մի փոքր, երբ որ արգելակումա, դա հետքերի միջև եղած տարածությունը միշտ հավասար են անիվների միջև եղած տարածությունը։ Կողասահքի դեպքում ինքս էս կլոր է ասենց գնում, այսինքն մեջտեղի տարածությունը ավելի քիչ է, քան ստեղ արգելակման դեպքում։ Եթե դուք նայում եք, տեսեք, ինքը այսպես թեքված գալիս է, շատ կողասահքով գնում է։ Մեկ մի քիչ հետո մոդելավորման ժամանակ ուշադրություն դարձեք, թե մեքենան ոնց է շարժում եւ այս նույն հետքերն է առաջացնում։ Փոխի հաջորդը։ Սա է նույնպես երևում հետքերը։ Իսկ ինչ ենք մենք նայում դեպքի վարի զնության արձանագրությունը։ Արձանագրության մեջ դեպքի վարի զնությունը, երբ որ կատարվել է քնիչի կողմից, երկու դեպքի վարի զնություն է կատարվել, մեկ առաջի, մեկ երկրորդ։ Այդ հետքերը չի արտոցոլված։ Այդ բան պրոֆեսոր այդ սրա մասին էր ասում, որ հետքերը ինչի նախաքննական մարմինը քնիչը կողասահքի հետքերը չեն արձանագրել։ Եվ եթե չներ, անկեղծ եմ ասում, Շամշան Քոմի քաշած մեզ այս էլեկտրի և Գագիկ Շամշանի կոմից տրամադրված այս լուսանկարները, այս կողասահքի հետքերը ոչ մի տեղ չեր երևում, անկեղծ եմ ասում։ Լուսանկարները, որ կատարվել են քնիչի կողմից, այս հատվածը ընդհանրապես չի երևում։ Ինքը իր իմ պատկերացմամբ հեռախոսով է լուսանկարել, անվորակ լուսանկարել են, և լուսանկարները լրիվ այլ տեղ են լուսանկարած։ Տեսնեք, ստեղ մեքենան է տեղադրված, մեքենան կային, այս կողասարքի հետ չկա, մի բան է, որ օբյեկտիվ արել են, բայց այն էլ չի համապատասխան իրականությանը, դա որստեղ նշել են, որ տվյալ հատվածում թափվածը հեղուկ և թափվածը ապակի, իրականում դա ապակին թափվածը դուք տեսակ մի քիչ առաջ հեղուկը բավականին մեծ ծավալով թափվածը հետ, ընդ որում ինչ է կատարվում, ինչ որ մակի ցուցումով տրանսպորտային միջոցը ոստիկանությամբ պատտվում է, գալիս է թեղուկի վրա կայանումը, ծածկում է դեպքի վարի մեջ թեղուկը։ Մենք վիդեոն կարող եք դուք նույնպես Շամշան Քոմից քաշեք, տեսեք, մեքենան գալիս է կայանում է ոստիկանության ավտոմեքենան, այդ մեքենան ցույց տանք, այլ վայրից հենց վթարի տեղը, որտեղ տեղի ունեցել վթարը։ Մենք էս այդ նախկինում այս մեքենան տեսեք ստեղ է կայանած, հետո վիդեոյից երևում է ինչպես նա պատտվում է, գալիս է կայանում է այս վթարի տեղը, ստեղա մի քիչ առաջ, էլ ինքը կայմա ճիշտ վթարի տեղ, ստեղա գտնվում վթարի տեղ, ու ծածկում է ամբողջ հեղուկը, որը թափվել է BMW Magnesi կողմից ագրիգատներից։ Մյուսը դա շրջադասն է։ Այս հանգամանքներ ուշադրություն դարձրեք, հետո մոդելավորման ժամանակ մենք կպարզաբանենք, թե տեսեք, ավտոմեքենայի սա հետն է, սա մյուս անիվի, հետևի աջ անիվի հետքն է, տեսեք, սենց թողած է նիվայի կողմից, երբ որ նիվան պատտվում է, ինքը, տեսեք, պատկերացնում եք, ինքը այս 180 աստիճան պատտվել է, իր ձախ անիվները գտնվում են ասֆալտի վրա, քանի որ սա աջ անիվի հետքն է, սա աջ անիվն է, պատկերացեք, պատտեք նիվան, որտեղ է հայտնվում ինքը ճանապարհի բանուկ մասում, թե կողնակում, սա մի փոքր պատկերացում ունենալու դեպքում այս հարցերի պատասխանը կուննայ։ Տեսեք, եսի նիվա մագնիշի աջ անիվի, պատկերացեք, աջ հետևի աջ անիվի հետքն է, որտեղ է ինքը գտնվում, կարա կողնակում վթար լինի, բայց սա լինի աջ անիվի հետքը, հնարավոր չի, մի քիչ պատկերացում լինելու համար, մենք հետո կներկայացնենք մոդելավորումը։ Հիմի մենք ներկայացնենք սկզբից, հա, այն տարբերակը, որը մեզ նախաքննական մարմինը ասում էր, վթարը այսպես եղել, Վարդան Պետրոսյանը որոշակի բարձր արագությամբ գնացել է, հարվածել է, դուրս եկել կողնակ, հարվածել է կողնակում կայնած նիվա մագնիշի ավտոմեքենայի։ Տեսեք ոնց է լինում այդ դեպքում վթարը։ Եթե Վարդան Պետրոսյանը վթարի նախորդող դուրս է գալիս կողնակ այս մեքենայի կայնած տեղը խփում, ընդ որ մի քանի ցուցում փոխելուց հետո այս տեղը հստակեցրել, նիվա մագնիշի ավտոմեքենան կհարվածեր արջևի կայնած ծառերին, իսկ այս ավտոմեքենան ինչքան արագությունը բարձր լինի, այդքան ինքը ավելի շատ շարժվել է դուրս գամ, ինչքան արագությունը բարձր լինի, սա արագությունը բարձր չի դրված, ինքը ավելի շատ է գնալու, այսինքն երբեք չեր մնա այն տեղում, որտեղ մենք այդ վթարային դիրքում ունենք, ինքը հարվածելու ժամանակ չի կարող ինքը ստեղ այս աջ անիվը հայտնվի, հետևի աջ անիվը հայտնվի ճանապարհի վրա և ստենց պտտվի, դա հնարավոր չի։ Եվ ցույց տանք հիմա իրականում ոնց է վթարը տեղի, ինչ, չէ, այսի կողքից ցույց տանք այս մոդելավորումը ոնց է երևում, այսի այն վարկածն է, որ առաջադրում է նախաքննական մարմինը, իբր սենց է վթար եղել, հետ վթարային դիրքը լրիվ այլ կլինեին։ Հիմա ցույց տանք իրականում ինչ ա տեսել Վարդան Պետրոսյանը իր տեսախցիկից և իրականում վթարը ոնց ա եղել։ Մի երկու կողմի տեսախցիկը տեղադրել ենք մի քանի տեղեր, դուք կարող եք մի քանի տեղեր ստանալ։
ավտոմեքենան գալիս է առաջի գոտիով, մյուս ավտոմեքենան կանգնած տեղից, հետ ընթացը կատարում բանուկ մաս, դուրս է գալիս բանուկ մաս, բախվում է, որի արդյունքում BMW մակնիշի ավտոմեքենան կողասարկով դուրս է գալիս դեպի կողնակ, իսկ տվյալ ավտոմեքենան բանուկ մասում հետադարձ է կատարում։ Հիմա ցույց տանք վերևից տեսքը, որ ավելի պատկերավոր լինի, թե ոնց է ամեն ինչ տեղ ունեցել։ Սա գալիս է տվյալ տրանսպորտային միջոցը դուրս է գալիս բանուկ մաս, որտեղ է տեղ ունեն վթարը։ Տվյալ դեպքում մեր պարոն Հովհաննեսյանն էլ այդ հարցում կբարձր կխնդրեն կողքնի, Խաչմերուկի վրա հետ ընթաց կատարը չի թույլատրվում, իսկ տվյալ տրանսպորտային միջոցը իրավունք ունի ուղիղ գնացող գնալու դեպքում ինքը պարտավոր է խոչընդոտը կամ վտանգը հայտնաբերել դեպքում միջեցներ արագություն ընդ ու միջև կայնել, եթե տեխնիկական տեսակետից է հնարավորություն ունի, եթե տեխնիկական տեսակետից հնարավորություն չունի, տվյալ դեպքում Վարդան Պետրոսյանը եթե մոդելավորում եք, դերմեք քիչ թեկությամբ վթար տեղում իրան թվում այս մեքենան կգա կանցնի, ինքը փորձում է շրջանցել, բայց տվյալ ավտոմեքենան վերջի պահին արգելակում անի վամակնիշ ավտոմեքենան։ Չեմ կարող ասեմ, եթե չարգելակեր ավելի գազ տար, ինչ կլիներ, միգուցե էլի վթարը տեղ ունենա, չեմ կարող ասել, բայց այն ինչ որ էփոր ինքը սկսել է հետ ընթաց կատարել Նիվա Մակտիշը, արդեն վտանգավոր եղել, արդեն փրկությունը չի եղել, որտեղ ինքը պարտավոր էր նման տեղում, եթե անգամ հետ ընթաց կատարում, այնտեղ հետ ընթաց կատարելու դեպքում ընդհանրապես չէր կարելի, պետք է ինքը ուղիղ գնալ, եթե անգամ ուզում էր կատարել, մարդ պետք է ինչ-որ դուրս է կայնացնել, ասել նայել, որ հետ ընթաց էր կատարել, բայց ելեմ ասում էլի դա շատ վտանգավոր է, ինքը պետք է գնալ ուղիղ իմ տեսակետից, իրանք ներկայացնում են, որ իրանց տրանսպորտային միջոցը փչացել է, իրանք կանգնել են ստեղ, որ սարքեն, բայց իմ տեսակետից իրանք ուղղակի բաց են թողել դեպի աջ գնացող, դեպի աշտարակ ճանապարհը, դուրս են եկել ապոչինա, փորձել են հետ տան ապոչինա, ու իրականում եթե քանի որ ես գործի մեջ արդեն շատ ենք խորացել, մյա լուսանեկարը ցույց տաս դեպքի ընդհանուր պատվորը ցույց տամ, որ դուցա ինքը փորձել է հողացած, ոչ թե ճանապարհով մտնի դեպի աշտարակը, հողացած տարածքով, այս կտորով փորձել է, քանի որ սա հողացած տարածքը ավազա, ինքը այդ ավազով փորձել է հետ տալ, ու այդ դզվին դեռ թումբ կա, այս թմբի դեպքում աստիկ մտնի ճանապարհ, ոչ թե գահաստի ստեղ։ Սա մոդելավորումն էր, թե այդ որ հարցը ամիշտ հարցադրում եք կամ երբեք ցույց տալիս, սա այն մոդելավորումը իրական վթարը ոնց է եղել, իրական Վարդան Պետրոսյանը իր տեսախցիկ տեսել այն ինչ որ մոդելավորվել էր մեր համար գործակետների մոտ Կասանիսկին, իրական դեպքը այսպես է եղել, ես ձեզ ասեմ իրականում դեպքը պարոն Կասանիսկի շատ հստակ ներկայացրեց, բայց ես ուզում եմ կրկնեմ, դեպքի վարի զնության ժամանակ մի շարք հետքեր ուղղակի չեն արձանագրվել, չի արձանագրվել կողասարքը, կողասարքի արձանագրելու դեպքում միանշան կհանգենք, որ վթարը տեղի ունեցել բանուկ մասի վրա, այսինքն քնիչը դուսանեկար կա, որտեղ ինքը կայնած նայում է այդ կողասարքի հետքերի վրա, այ մենք կարանք, եթե չեմ սխալվում, այդ դուսանեկար ինքը հենց կողասարքի հետքերը չափ, այս քնիչն է, այս է կողասարքի հետքերն չէ, այս է քնիչը։ Տեսեք, ինքը նայում է կողասարքի հետքերի վրա, բայց դեպքի վարի զնության արձանագրության մեջ կողասարքի հետքերը չեն արտացոլված, հեղուկը որ թափվել է, ավտոմեքենան ծածկում է եւ ամբողջությամբ ճիշտ չի արձանագրում շաղավիրը, բացի այդ ձեզ ասեմ հաստատ համոզված եմ, որ ավտոմեքենան է իմիած ցույց մոդելավորումը, ասեմ ինչ խնդիր կար ստեղ, որ շատ դժվար պրոֆեսորը հա մոդելավորումը ցույց տուր, որ պատկերացնեմ, ցույցատրվում սա ավտոմեքենայի հետ վթարային չգիտեմ վերևում է թե չէ, հետ վթարային կայնելու դիրքերն է երկու ավտոմեքենա, հա վթարի արդյունքում մենք մոդելավորենք այնպես, որ ճիշտ իրանք կայնեն տեղերը, բայց իրականում ես համոզմունք ունեմ 100%, իրենք ստեղից ստեղ նշել են 10 մետր, իրականում դա 10 մետր չի, ինչքան տարածությունը մեծացնում եք, այդքան Վարդան Պետրոսյանի ավտոմեքենայի արագությունը շատանում է, որտեղ հետ վթարային դիրքերով կարելի է արագությունը հաշվարկել, իրականում տարածքը ինչի է դից, որտեղ լուսանեկարները, որը տրամադրել է մեզ Գագիկ Շամշյանը, որ համադրում ենք, եթե մենք դեպք իրական լուսանեկարների վրա դնում ենք այս 10 մետրը, Նիվա Մակտիշի ավտոմեքենան ճիշտ տեղում չի գտնվում, ինչ լուսանեկարը, այսինքն դեռ ծառ կա, ծառի կողն է, բայց 10 մետրը որ դե տեղադրում ենք, այդ ծառից լրիվ շատ հեռու է կայնում, այսինքն իրանք այդ չգիտեմ պատահաբար կամ զուգորդման կամ հանկարծակի տարածությունը շատացրել են, դրա արդյունքում էլ մոդելարման ժամանակ ավտոմեքենան որ պտտվում է, ինքը ավելի շատ է պտտվում, քան իրական կյանքում է պտտվում, փորձագետը հիմնել է քնիչի կողմից տրված փաստաթղթերի վրա,
բայց ասեմ ձեզ, իմ համոզմունքն է, որ իրական կյանքում, որ քնիչը այդ 10 մետրը շատ է գցել, իրական այդ 10 մետրը ոչ թե ուղիղ է, այլ հենց թեկությամբ է ինքը գցել, բայց գրելուց ուղիղ է գրել, ու իրականում ուղիղ ճանապարհ 8 մետր է, թեկությամբ 10 մետր է իրական, մենք թվերը որ մենք տեղադրում ենք ճիշտ են բռնում է։ Եվ այս 2 մետրի պատճառով ինքը նիվան ավելի շատ լայնությամբ է պատտվում, ինքը ավելի քիչ է պատտվել։ Եվ եթե 8 մետր է տեղադրում այն բանաձևի մեջ, որը փորձագետները հաշվել են, տվյալները արագության լրիվ փոխվում է վարքանպետությունը։ Ի դեպ ասեմ, որ եթե ծրագիրը չլիներ, դուք պատկերացեք մի ուրիշ իրավիճակ, եւ Վարդան Պետրոսյան ուղղակի կոչկաց չներ, չաշխատեր այդ Արբակը, հա, ինչ կլիներ, հա, ինքը եթե մահանար, կան մի կողմը, մի կողմից ուսումնքներ եւ չկա մյուս կողմից ուսումնքներ, հաստել թե դեպքը ո՞նց եղել, անհնար է, եթե չունենայինք մեկ էս ծրագիրը։ Ձեզ ասեմ, չտրամադրեր Գագիկը Շամշյան մեզ լուսանեկարները, էլի ոչինչ չէր լինի, հաստատ եմ ձեզ ասում, որտեղ դեպքի վարի զնության արձանգությունը եթե նայեք, ամբողջը կողնակի վրա գծերը այնպես է տեղադրված, եւ չկա որևէ հետքեր բացի առաջին դեպքի վարի զնության արձանգությունը, որոնք կան բանուկ մասի վրա, լուսանեկարները գործուն կցած նկարել են այնպեսի անվորակ հեռախոսով, որ նայմես չի երևում այդ հետքերը, որը կար իրական դեպքի վայրում։ Եվ առանց այդ փաստերի ունենալու, եթե չունենայինք այդ